ժողով ուրդը մենք անձամբ ես ոպոխությունների ու դրական լավ արդյունքների ենք սպասում, ուսու հավատում ենք, որ լավ ալինելու ես ովա մեր կառավարության որոշումները, մեր Նիկոլ Փաշինյանը այդ ընդհանուր ֆոնի վրա կազմավորվող այսօրվա մեր քաղաքապետարանի ընտրություններում 14 թեկնածու կա, երևի 90% չեն ճանաչում այդ մարդկանց։ Իսկ ու՞մ եք ճանաչում լավ։ Ոչ մեկին, իսկի չգիտեմ, էլ չեն ներկայացել, չգիտեմ, բայց ընդհանուր առմամբ եթե եղավ ընտրությունները, ես անպայման պետք է մեր այս Դիանա Գասպարյանի, այո, իրան կընտրեմ նկատի ունենալով, գիտեմ նրա քերուն, նորը գիտեմ Բժշկուհին, բայց իրան չեմ ճանաչում։ Բայց նրա նշանակումից հետո ինչ փոփոխություններ եք նկատում քաղաքում։ Այդ դեպքում ինչու եք պատրաստվում նրան ընտրել հենց։ Հենց ընտրում եմ Նիկոլ Փաշինյանի կուսակցությանը, իր որպես արդար կարգի կուսակցություն իր ներկայացուցիչն եմ ընտրում, որպես անձ չեմ ընտրում, ընտրում եմ կուսակցությանը։ Բայց սա քաղաքապետի ընտրություն է, անձի ընտրություն է։ Այ, բայց որ չեմ ճանաչում, չգիտեմ, 14 հոգի դրել եմ, չկա հենց անձ հեջ միասնում է, տպավորիչ անձ, որ կոնկրետ ես հանդում եմ, որ ես հին հեջ միասնեցի եմ, բոլոր կողմերով կողմ եմ մեր Նիկոլ Փաշինյանի, իր ազնվությանը, իր նորարարությանը, ինչ որտեղ սպասելիքները մեր շատ շատ մեծան, պարզապես միակ բանը, որ ես չեմ ընդունում կադրային քաղաքականությունը, որ ընդունելի չեմ համարում, հետի լավ արդյունքներ, լավ հետևանքներ չունենա, պրոֆեսիոնալների տոնտրի, որ կուսակցությունից կլնեն, որ թիմից կլնեն, թե անկուսակցական կլնեն, թո ընտրի պրոֆեսիոնալների, որ երկիրը ոտի կանգնած, այդ իր ընտրած մարդիկ, որ կողքը կանգնած են, ես չեմ լսել, նորից եմ կրկնում, շունչ սատկի, հավ գողանան, ճանապարհ փակեմ Փաշինյանն, ու ինչ ընի հոսաղ այդ մարդը փիչալի, այդ մարդը պետք է քաղաքականության զբաղվի, արտաքին քաղաքական հազար մի հարցեր կա, իր տեղակալները պետք է աշխատեն, մինիստրն է, ես այնտեղ իր ամբողջ այդ կադրերի մեջ մի հոգի չեմ տենում, որ կարող է իրան օգնի, ինչ որ մի բան անի, քաղաքապետն է, շատ լավ տղա, լավ դերասան, այսքան մտածում եմ այդ բանի, որ իրան դնի քաղաքապետ, այն ազատյանների գործը ոնց դնի, դեր չնայեն, այդ մարդը տեղ է լավ, նա չունի այդքան, ես չեմ հասկանում, ասում են կազմակերպչական ճյուղ ունենա, մնացածը պրոֆեսիոնալները կան են, պրոֆեսիոնալները կարող է խաբել իրան, ինքը չհասկանա ինչ անում, ինչ էլ ինքը պետք է պրոֆեսիոնալ լինի, տնտեսագետ լինի, իրավաբան լինի, որ կարողանա ղեկավարի, ղեկավարը պետք է բազմակողմանի զարգացած լինի, հենց որ սխալ քաղաքականություն, այս կատային քաղաքականությունը սխալ է։ Երազանքա քաղաքը Մաթուրա Մարտիրոսյան անում է, մենք այսօրվա քաղաքապետին էլ տվել ենք։ Մյուս տեխնատուներին ճանաչում եք։ Տեխնատուներին ճանաչում ենք, մեր լավ ընկերներն են, բայց չեն կտրել։ Հույսերը Դիանա Գասպարյանի հետ եք կապում։ Իսկ նախկինում որ նշում եք, որ մաքուր է, նախկինում մաքուր չի եղել։ Իրան խոսացրա, ես պատական մարդ եմ։ Տեսնել եք հապարական, նույն էլ մարդիկ, աղքատ, ավելի։ Ինչ կապում, ես ուրա չեմ տեսնել։ Իսկ դրական ակնկալիքներ ունեք։ Ինձ շեքելը չի տեղեն, չէ, լավ բան ես չեմ տեսել։ Մի բան տենա, որ լավ բան չեմ տեսել, որ ասեմ։ 14 թեկնածուներին բոլորին ճանաչում եք։ Չէ, չէ, 14 թեկնածուներին ոչ մի ճանաչում եմ, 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 ոչ մի ճանաչ
Դե դեպքում ու՞մ եք ընտրելու դուք, ունեք նախ ընտրելի թեկնածուքով։ Գնալու եք ընտրություններին։ Ոչ են սպասնեն մի փոփոխություն դեպի լավ։ Ոչ բանի ոչ չեմ, դե չի պլ, դե ադակները Ես դուր հասանելուց եւ ինքնությունները մտածել կրում ոչ ընտրողներն ու ընտրողները։ Դա ավելի կարևոր գործ է։ Իսկ թեկնածուներին ծանոթ է քաղաքապետի։ Իսկ քաղաքապետի պաշտոնակատար Դիանա Գասպարյանին 4 ամիսը արդեն այդ պաշտոնումը ինչ փոփոխություններ եք տեսել։ Ձեր կարծիքով նա պետք է լինի քաղաքապետ, թե ոչ։ Պետք է ով չպիտի որ առաջնորդեն, ով կընտրվի ժողովրդի ձայներով, նաև պիտի լինի։ Չասեմ, այս մեկը իմ ընկերն է, այն մեկի մոտիկն է, մեկը ծանոթի, ես ունեմ շատ հարազատ մարդ է, թեկնածուների մեջ մի քանի հոգիներ, բայց այսօր չես կարող ասել, ով ժողովրդի ձայնը ավել կլինի, կընտրվի ժողովրդի ձայնը, նաև բարով աշխատի ծառայի ժողովրդին և քաղաքին։ Իսկ վերջի 4 ամիսների ընթացքում ինչ փոփոխություններ են տեղ ունեցել Էջմիածինում։ Միական ես իմ բնակավարում չեմ տեսել, այս նորմալ է։ Հնի համեմատ ժողովուրդը ավելի բարի անկուր են դարձել, ավելի ժպտելես են դարձել, գիտեմ ով ոնց, բայց ժողովուրդն է կարևոր այսօր, ոչ թե անհատներով առաջնորդներով։ Շուհակած եկեղեցի չհասած, այնտեղ բարելավման բանա արվազանը բացվել, ֆանտանա խփում գինավոր շատ, որոշ տեղեր իհարկե լինում է նաև բարելավումներ, ծախսապատումներ, հետո արդար երևույթներ ենք զգում Նիկոլ Փաշինյանի գալուց կապակցությամբ, շատ մեծ բաներ և Դիանա Գասպարյանին պատրաստել ձայնի տալ։ Իսկ մարդկանց կյանքում սոցիալական որևէ փոփոխություն, սոցիալապես, սոցիալական վիճակի բարելավում եղել է, թե չէ։ Որոշ բարելավումներ կա, ժպիտները եկել քաղաքացիների դեմքին, գոհ են արդեն, որ այդ երևույթները, դրական շարժումներ կան եւ այլն։